Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Արմեն Մոհանյան, Վարդանաս նորարական բժշկության կենտրոնի բժիշկ պարակաբանը։ Այսօր խոսենք կորոնավիրուսի մասին, փորձենք հասկանալ արդյոք պետք է այդքան վախենալ, խուճապի մատնվել, թե այդ թվերը ամեն դեպքում այդ վախերը ուրճեցված են, չափազանցված են։ Իհարկե, եթե համեմատենք թվերը, ուղղակի վերցնենք և համեմատենք մյուս վարակների հետ, մյուս շնչական վարակների հետ, կարելի է սարսափել, քանի որ նույն գրիպի համեմատ, հա, H1N1-ի խոզի գրիպ, այլ ավելի հայտնի անվամբ հիվանդության հետ, եթե համեմատենք 20 անգամ, 30 անգամ ավելի մահացու հիվանդություն է։ Բայց հասկանում ենք, որ քանի որ հիվանդությունը նոր է, դեռև հետազոտություններ ամբողջությամբ չեն արվում, և դժվար է վերահսկել այդ ամեն ինչը, հիմիկվա թվերին երևի չի կարելի հավատալ, որովհետև բոլորը նամանավանդ մի քիչ ավելի ավագ տարիքի անձինք, ովքեր հիշում են 2009 թվականի գրիպի պանդեմիան, հասկանում են, որ հիմա վիճակը իհարկե համեմատելու չի այն ժամանակվա հետ, և չի կարող կորոնավիրուսը լինելով ավելի վարակիչ, ավելի կոնտագիոզ, այսինքն ինքը ենթադրվում է, որ մեկ հիվանդը վարակում է 2 հոգի և ավել, իսկ գրիպի դեպքում դա մոտ 1.5-ն է, ստացվի ավելի թեթև է ընթանում, ավելի քիչ, ավելի դանդաղ տարածվածություն է ունենում, և մահացությունը իրականում մենք տեսնում ենք, որ զուտ թվային առվում միգուցե բարձր է, բայց ավելի հաճախ հանդիպում են թեթև դեպքերը, և հենց մեր երկրի օրինակով, որ վերցնենք, ունենք 28, հա, եւ միգուցե այսօր արդեն ավել դեպքեր, բայց մեծ մասը ընդհանրապես գանգատներ չունեցող անձինք են։ Այնպես որ վախենալ կորոնավիրուսից կարծում եմ դեռ վաղ է։